Բարև, պարոն Ռուբեն։ Արա ամոթ չես անում, արի։ Արա ես քո փոխարեն ելնեի, ամոթով մտել էի գետին։ Ամոթից կարմրել էի, դարել էի պոջուր երեխու քրտնքաշ եղած տոտուս, հա։ Արա ինչ ես վիրավորում։ Լավ եմ անում, վիրավորում եմ, Արին ջան։ Արա բա օրը լանջ հա դարը դու մինչև հիմա քո սիրած աղջկա ծնունդը չես շնորհավորել, արի, բա չվիրավորեմ։ Այսօր Նիկոյի տարեդարձ, նորմալ է, շուտ չես ասում, հետամ շնորհավորել։ Արին, արին, հələ բան եմ ասում, այ ախպեր։ Դու չգիտես, որ Նիկոն ռոմանտիկա է սիրում, սյուրպրիզներ է սիրում։ Ձեզ չորուց համար որ գնաս շնորհավորես, կդառնաս աշկի գրողը։ Գիտեմ, հրեշների գայլը, էլ ո՞րն ասեմ։ Բան առաջարկի, ի՞նչ ես առաջարկում։ Ասեմ ցավը տամ։ Հատուկ քո համար, արին, ուրիշ մարդ էլ չէ, լուրջ։ Ուրեմն ես սեղան եմ գցում, կանչում իր բարեկամներին, ընկերներին, բոլորը գալիս են ծափեր, մափեր, ընդ happy birthday, մրդեյ, մոմերը, տորթը, բանը, ու տեղ։ Այդ ժամանակ բաբա ներս եմ մտնում է։ Արա, էսի ճեժան ես մտածում, արին ջան, չէ։ Ու այդ ժամանակ մարդկանց մոտ հարց առաջանում, ով է այս անակնկալի հեղինակը։ Որտեղ։ Այդ ժամանակ ներս եմ մտնում ես։ Արի։ Այդ ժամանակ ներս եմ մտնում ես։ Նիկո ջան, քեզ հյուրանոցի տանիքում գեղեցիկ անակնկալ է սպասվում։ Նիկան բարձրանում է հյուրանոցի տանիք, իսկ այնտեղ նստած ես դու, սեղան ա գցած, վրեն գինիներ ու մոմեր։ Ու Նիկան մինչև ականջների բլթակները սիրահարվում ա քեզ։ Բլթակները սիրահարվում, մինչև ականջների ծերը էլ չի սիրահարվում։ Ինձի։ Արա լավ, թող լինի ականջների ծերը։ Ձայն։